Բարև ձեզ հարգելի սևանցիներ։ Երևի մի փոքր անսովոր է, չէ՞, որ մենք ոչ մեկին չենք հայոյում, ոչ մեկին ժամանակ չենք տալիս 24 ժամ վիզը թռցնելու համար, ոչ մեկին դուելի չենք կանչում, ոչ մեկին չենք բռնում շինում։ Սա արտահայտություններ են, որոնք հնչում են Հայաստանի Հանրապետությունում բոլոր այն թեկնածուների անունից, ովքեր ուզում են գալ իշխանության։ Այդ իսկ կերպով, մցնելով դավադրություն, երկպառակտում են մեր ժողովրդին և հասարակությանը։ Ինչ է ասելիքս։ Ուզում եմ ասել, աշխարհի ցուցակում հարուստների ցուցակը որ նայենք, չէ՞, ինչքան մեծ հարուստներ ունենք, ովքեր պարտավոր և պարտական են օգնելու, սատար կանգնելու հայրենիքին։ Բայց այդ մեծ ցուցակից առանձնացավ մի անձնավորություն Արա Աբրահամյան անուն ազգանունով։ Ինչը ստիպեց։ Սերը, ցավը, հայրենիքի նկատմամբ։ Այո, սերը, ցավը եւ հարգանք իր ժողովրդին։ Մտածելով իր երկրի ժողովրդի մասին։ Ես շատ երկար կարող եմ խոսել, բայց կուզենայի երկու խոսք դրամադրել։ Դուք լավ գիտեք, ես բոլոր պատերազմների մասնակից եմ։ Կուզենայի իմ զինակից ընկերներից երկու բառ ասեն, որովհետև այդ քարոզարշավի մասնակիցները ոչ մի անգամ Արցախի քնդրի մասին չխոսեցին, ոչ մի անգամ գերիների չխոսեցին, ոչ մի անգամ չխոսեցին զոհվածների մասին։ Ուղղակի գիտեք ինչ, ես կարող եմ նույն ձևով, նույն կերպ ասել ժողովրդին. Կբարկացնենք ցաղի գետին, կխցենք, կջարդենք, կբշրենք։ Դա հիստերիկություն է, դա այն զենքն է, որ օգտագործում են ժողովուրդ ձեզ կուրացնելու, խլացնելու համար։ Նրանք պատմությունը մի քիչ ուսումնասիրելով Հիտլերի ելույթը, Մուսոլինի ելույթները, կրկնօրինակում են, գալիս են, ուզում են ձեզ փոխանցեն։ Ես ձեզ խնդրում եմ, եղեք աչալուրջ։ Աստված մարդուն ստեղծելուց տվեց աչք տեսնելու, այն ինչ որ պետք է տեսնի, տվեց ականջ լսելու, այն ինչ որ պետք է լսի, և տվեց լեզու խոսելու, այն ինչ որ պետք է խոսի։ Ուրեմն մի փոքր լարենք մեր ուշադրությունը, և մենք կհասկանանք, թե որտեղ է ճիշտը և որտեղ է սուտը։